Բարեդեսիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի հոյդա խմբակցության անդամ Աղվան Վարդանյանը, շնորհակալ եմ բարձրաստիճան։ Լուրերիկ։ Facebook-ում, կայքերում եւ հետեւում եք ձեր կուսակցությանը ներկայացում են բավականին այս մռայլ դեմ երեկվանից հետո, հա, որպես ընդդիմության պարակտիչ դա ամենամեղմ բանն եմ ասում։ Դուք պատրաստ եք դրան, հա, այդ քարյակինիստից հետո։ Ոչ միայն քարյակինիստից առաջ կամ հետո, ընդհանրապես ցանկացած հակազդեցության, ցանկացած գնահատականների միշտ պատրաստ ենք եղել։ Եթե դու անում ես մի բան, որը խորապես համոզված ես, որ ճիշտ ես անում, միշտ կլինեն կողքից քննադատողներ, ցեխարցակողներ, վիրավորողներ, եւ եթե դրանց վրա սևեռվես եւ դրանցով առաջնորդվես, ճիշտ տեղ չես գնա։ Ես վստահ եմ, որ այնինչ մենք անում ենք խոր գիտակցումով եւ սկզբունքայնությամբ, եւ ժամանակը հերթական անգամ ապացուցելու է, որ մենք ենք ճիշտ, ոչ թե նրանք, ովքեր ձեր ասած ցոսոնցերում այսօր ոգևորված են կամ ոգևորեցված են։ Երբ որ հրապարակվեցին 12 պահանջները, եւ ասվեց, որ աշնանը կլինի հանրահավաք, որը նվիրված կլինի այդ 12 պահանջներին, այնտեղ սահմանադրական փոփոխությունները չկային, դե անեիք 4 կուսակցությամբ ուրեմն այդ պահանջներին նվիրված հանրահավաք եւ շրջանցեիք սահմանության հարցը։ Այդպես էլ նախատեսված էր, իրոք ճիշտ եք ասում։ Իհարկե, օրակարգում սահմանադրական փոփոխությունների խնդիր էր եւ դա դեռևս սկսվել էր անցած աշնանից, սեպտեմբերից, բայց մեր 12 կետերի մեջ այս մասին անդրադարձ չկար։ Ինչու չկար անդրադարձ։ Մեր ամենաառաջին քարյակի հանդիպումների ժամանակ մենք մի, կարծում եմ, ոսկե կանոն էինք սահմանել եւ բոլորս դրանով առաջնորդվում էինք։ Քարյակը այնքանով, երբ որևէ հարցի շուրջ բոլորի տեսակետները նույնական են, միասնական են, համաձայնեցվում են, եթե մենք նույնն ենք ասում այս հարցի վերաբերյալ 4-ով էլ անում ենք այդ հարցը լուծելու համապատասխան քայլեր, գործողություններ։ Եվ քանի որ Սահմանադրության հանրաքվեի հարցով, Սահմանադրության փոփոխությունների հարցով նման համաձայնություն չկար իսկ սկզբունքական հայտորեն, բնականաբար 12 կետերի մեջ չկար։ Ակնհայտորեն ասացի, բայց այստեղ էլ խնդիր կա, որովհետև քարյակի ուժերից միայն մեկն է, որ իր մոտեցումները տարբեր են մյուսներից։ ՀԱԿ-ը ի սկզբանե հայտարարել է, նախապես էլ ՀՀՇ-ի եղած ժամանակներից, որ ինքը նախագահական համակարգի կողմնակից է եւ իրենք գտնում են, որ 95 թվականի ընդունված սահմանադրությունը բոլոր հարցերը լուծել էր եւ այլևս սահմանադրությունը չպետք է ձեռք տալ։ Խորհրդարանական անցնելու նրանք դեմ են կտրուկ։ Այդ քննարկելու խնդիր այստեղ չկա, բան չկա։ Մյուս երկու քաղաքական ուժերը այդ շրջանում անավանդ, նրանք երկուսն էլ հայտնի էին իրենց մոտեցումներով, խորհրդարանական կառավարման հայտարարված մոտեցումներով։ Երկուսի նախընտրական ծրագրերում էլ կար սահմանադրական բարեփոխումներ անցկացնելու հարցը, եւ երկուսն էլ տարբեր ժամանակներում հայտարարել են, որ իրենք կողմնակից են խորհրդարանական համակարգի անցման։ Այստեղ բնականաբար խոսելու, քննարկելու հարց կար երեքի միջև։ Բայց հետո մեր այս երկու հույս գործընկերների մոտեցումները փոխվեց հետևյալ տեսակետից։ Այո, բարեփոխումները անհրաժեշտ են, բայց ոչ հիմա։ Հիմա նպատակը հարմար չէ, այս իշխանությունը իրավունք չունի դա անելու։ Եվ ես մասին ավելի կմանրասեմ, կխոսենք։ Եվ երբ որ արդեն մոտենում էր հանրավայրի ժամանակը, այս հարցը դարձավ ամենօրյա քննարկման խնդիր։ Եվ մեր գործընկերների այդ քննարկումներում ակնհայտ դարձավ, որ նրանք չեն պատրաստվում համատեղ նախատեսված 12 կետերի վերաբերող հանրահավաքում շրջանցել սահմանության խնդիրը։ Նրանք նաև նախատեսում են ՀԱԿ բարգավաճի առաջարկության, որ նաև մինչև հանրահավաքը մարզային այցելություններ անեն, մարզերում խոսեն ժողովրդի հետ, փորձեն նախապատրաստել եւ այդ հանդիպումների ժամանակ նրանք ամեն ինչ հայտարարության բառնվազան անելու, որպեսզի դեմ խոսեն սահմանադրությանը։ Ահա այստեղ է, որքան մտեցավ հանրահավաքը նշանակելու օրը, ավելին ասեմ, տեսեք, մեր գործընկերները շատ էին պնդում, որ եկեք հանրահավաքի օրը որոշենք։ Բնական է, պիտի որոշվի։ Մենք ասում ենք, իհարկե, որոշենք, բայց դա ամենառաջնահերթ հարցը չի, ի վերջո այսօր թե մյուս օրը տեխնիկայի խնդիր է։ Բայց ներ քննարկենք բովանդակությունը։ Ինչ ենք ասելու, եթե միայն 12 կետն է, որևէ խնդիր չկա։ Բայց ակնհայտորեն մեր գործընկերները այդ քննարկումների ժամանակ հայտարարել են, որ մենք չենք կարող շրջանցել, մենք խոսելու ենք, դեմ ենք խոսելու սահմանության փոփոխություններին, եւ այլևս
անել համատեղ 4 ուժերի հանրահավաք, որտեղ 3 ուժը մի բան են ասելու, մյուսը հակառակն է ասելու, սա ուղղակի անպատկերացնելի է։ Բոլոր նրանք, ովքեր որ ասում են կարելի է նման բան անել, իսկապես կամ հանրահավաքներ չեն կազմակերպել, կամ չգիտեն հանրահավաքային տրամաբանությունը, եւ այստեղ էր, որ մեր ճանապարհները բաժանվեցին։ Մենք հայտարարել ենք, որ 12 կետերը դարձել ամփոփելու է, քարիակը հայտարարելու է այդ մասին, բայց չի կարող լինել 4 ուժերի հանրահավաք, որտեղ 3 ուժերը խոսելու են մի ուժի դեմ։ Սա ուղղակի անհերևակայելի է։ Գումարած, գիտեք, հանրահավաքը ունի տրամաբանությունը։ Ասել, որ մենք ժողովուրդը կհավաքի եւ ժողովուրդը կորոշի ինչ անենք, սա անպատասխանատու մոտեցում է գոնե իմ պատկերացմամբ։ Հանրահավաքի պահին հավաքվի կորոշի, թե ընդ այո, հետագա ընթացքի ինչպեսին կլինի, ժողովուրդն է որոշում, չէ՞, նման մենք շատ կարգախոսներ ունենք, ժողովուրդը կասի ինչ անել։ Սովորաբար նման կարգախոսներն առաջ են գալիս այն ժամանակ, երբ մարդիկ փորձում են խուսափել պատասխանատվությունից։ Մենք գիտենք, այո, մեծամասնության կարծիքը սովորաբար միշտ ձևավորում է փոքրամասնությունը։ Այնպես չի, որ դու կարող ես հանրահավաքում այնպիսի մի մտլոր ստեղծել, որտեղ կարողանաս փոխադարձ համաձայնեցված բոլոր բարերը կամ արտահայտությունները անել։ Եվ այս առումով եկան հակասություն առաջացավ, այնպիսի կարևոր հարցում, ինչպես համադրական բարեփոխումներն է, եւ մենք գնացինք այս ճանապարհով։ Փառք Աստծո, այնինչ գրում են մամուլի որոշ միջոցներ, այնինչ սոցցանցերում որոշներն են գրում, իրականությունը բոլորովին այդպես չէ, մենք շատ փոխադարձ հասկացողությամբ այս խնդիրները ձևակերպել ենք եւ շարունակելու ենք քարիակով աշխատել, որտեղ քարիակով աշխատում ենք, կրկնում եմ, այն հարցերի շուրջ, որտեղ կա ընդհանուր համաձայնություն։ Դուք արդեն ակնարկեցիք այդ հարցը 95 թվականին եւ 2005 թվականին, դա այդ փաստարկը բերվում էր, ասում էին, նրանք ով են, ով նրանք դարձան, որ անեն սահմանադրական փոփոխություններ, եւ հիմա էլ այս իշխանությունները այն իշխանությունները չեն, որոնք կարող են իրականացնել այդ փոփոխությունը։ Դա փաստարկ է, թե փաստարկ չէ։ Մեր կարծիքով փաստարկ չէ։ Տեսեք, 95 թվականի մասին ես դժվարանում խոսել, հիշում եք այդ ժամանակի շրջանը, դաշնակցությունը արգելված էր, կասեցված էր եւ հնարավորություններ չուներ որևէ կերպ մասնակցելու, թեև այս ժամանակ էլ մենք երի խորհրդարանականի կողմնակից էինք եւ աշխատում էինք այդ ուղղությամբ։ Հիմա տեսեք, 2005 թվականի սահմանադրական փոփոխությունները, եթե որևէ մեկը հիմա չալարի եւ բացի այդ շրջանի մամուլը, քննարկումները, ճիշտ եք ասում, նույն բաներին կհանդիպի եւ կհանդիպի հետեւյալ բանին։ Երկրորդ խնդրին, որը այսօր էլ արձարծվում է, ինչու են անում այս փոփոխությունները։ Անում են վերարտադրվելու համար, իրենց իշխանությունը երկարացնելու համար։ Ռոբերտ Քոչարյանը այս փոփոխություններն անում է, նախագահականից գնում է կիսանախագահականի, վարչապետ Իլիազորյանը մեծացնում է, նախագահին անվազեցնում է, որպեսզի ինքը դառնա վարչապետ։ Այս էլ չէ ամբողջը։ Այո։ Պարզվեց չէ։ Պարզվեց այդպես չի, այդպես չեղավ առնվազն։ Այստեղ առաջի պլան են գալիս անձերի հարցը։ Մեզ համար սա երկրորդական հարց է։ Եթե համակարգը նույնն է, համակարգը չի ծառայում իշխանության ապակենտրոնացմանը, իշխանության լիազորությունի սահմանափակմանը, մարդկանց իրավունքների ընդլայնմանը, ով կլինի այդ համակարգի գլուխը, բացարձակ տարբերություն չկա։ Մենք օրինակից ենք համակարգը արմատապես բարեփոխելուն եւ այդ բարեփոխումներն անելու մեր պատկերացումներով, որը նաեւ մեր համոզմամբ, տեսեք, ես այս մասին ասել եմ, եթե իշխանությունը այնքան վատն է, որի հետ դու որևէ բան չես կարող փոխել, իրանք իրավունքն են փոխելու, ուրեմն դու հայտարարում ես, որ այս իշխանությունը քո թշնամին է եւ գնում ես նրա ոչնչացնելու։ Տարբերակ է։ Մենք նման փորձեր ունեցել ենք, եղել են քաղաքական ուժեր, որ 3-5 տարով այս պրոցեսը գնացել են, իշխանափոխություն, իշխանափոխություն, բայց ամբողջ խնդիրը եղել է անձափոխությունը։ Գնալու են այդ ճանապարհով, ես չգիտեմ, եւ դա ինչ է տալու ժողովրդին ու երկրին, դարձյալ ես լավ չգիտեմ։ Եթե դու ասում ես, որ ժամանակը չէ հիմա, մենք կգանք, մենք կանենք, բայց այդ ժամանակը մի օր պիտի գա, չէ՞, ի վերջո։ Դուք իրավունք չունեք, դուք վատն եք, մեկ, դուք անում եք, որ վերարտադրվեք։ Ես էլ ասում եմ, այս համակարգը այսօրվա կիսանախագահական համակարգը, որը իրականում սուպեր նախագահական է, որովհետև կա մի կուսակցություն, որ ունի մեծամասնություն, ունի վարչապետ, ունի նախագահ եւ բոլոր որոշումները կուսակցության գրասենյակում են ընդունվում, այսօրվա համակարգով շատ ավելի ու վերարտադրելու նրա հնարավորությունը մեծ է։ Մեր առաջարկած տարբերակում խորհրդարանականում ընդհակառակը
Եվ ընտրական համակարգի բարեփոխումներով ես ասում եմ շատ-շատ հիմնարար դրույթներ ամրագրելով, մենք նվազեցնում ենք որևէ իշխանության, վերարտադրվելու հնարավորությունները։ Բայց սա ցավոք մենք չկարողացանք մեր գործընկերների գոնե այս փուլում համոզել, ապացուցել, բացատրել, թեև դեռ գիտեք, այսինքն համատարական բարեփոխումների հայեցակարգը մասնագիտական խմբի լավագույն դեպքում կհրապարակվի օկտեմբերի 15-ին եւ առնվազն գոնե բարգավաճի ղեկավարը Վարոն Ծառուկյանը հայտարարել է, որ եթե մի բանը չենք տեսել, ինչ խոսենք, կտեսնենք, նորը վերաբերվումը կարտահայտենք։ Այս դեր նաեւ հանրահավաքը որոշ ժամանակով հետաձգելու մեր առաջարկությունը, որ խուսափենք հակադրություններից, բայց փաստորեն մեր գործընկերները թերևս այլ հաշվարկներ ունեին։ Հա, գիտեք ինչ է ասվում, ասվում է, որ նախ նշվում է 2018 թվականը, այսինքն մարդիկ հաշտվել են, որ մինչև 2018 թվականը ոչ մի բան չի փոխվելու։ Ասում է 2018 թվականին Սերժ Սարգսյանը հնարավորություն չունի վերընտրվելու, ուժեղ ֆիգուր, որը իրան փոխարինի չկա, ժառանգ նա չունի կամ չի ուզում ունենալ, հետևաբար նա ուզում է դառնալ ազգային ժողովի նախագահ, կուսակցապետ, որը և որի տրամադրության տակ կլինի վարչապետը։ Դրա մեջ տրամաբանություն տեսնում եք, թե չեք տեսնում։ Որ տարբերակում կարող է այսօրվա նախագահը դառնալ ազգային ժողովի նախագահ։ Եթե մեծամասնություն ստանա հարաբերական։ Եթե խորհրդարանական ընտրություններում 17 թվականին ունի մեծամասնություն։ Այսինքն մենք ինչ ենք ասում, ասում ենք մենք այսօրվանից համակերպում ենք այն մտքի հետ, որ խորհրդարանական ընտրություններում հանրապետական վերսվել է մեծամասնություն։ Այդպես է ստացվում։ Այդպես է ստացվում։ Հաջորդը, իսկ ինչն է խանգարում նույն այսօրվա համակարգում 2017 թվականին օրինակ ունենալ մեծամասնություն և դառնալ վարչապետ, որևէ բան չի խանգարում և վարչապետը արդեն ամբողջ լիազորությունները կենտրոնացնի իր ձեռքը։ Ինչն է խանգարում 17 թվականին մեծամասնություն ունենալու պարագայում։ Եվ մինչև 18 թվականը, որին մեր գործընկերները անդիմությունը պատրաստում են նախագահ ընտրությունների, նույն 17 թվականին արդեն խորհրդարանի նախաձեռնությամբ ունենալով պատրաստված փաթեթը անել հանրաքվե և նախագահի ինստիտուտը հանել, պատրաստում է իր 18-ին, 18-ին արդեն չկա նախագահ։ Տարբերակներ են, ասում են հեռացող նախագահը չի կարող մոբիլիզացնել, նրանից փախչեն, կենտրոնախույս ուժեր կառաջանան եւ այլ եւ այլ։ Գիտեք, սա էլ մեր փորձը ի վերջո կա։ 2006 թվականին, 2007 թվականի խորհրդարանական ընտրություններից առաջ երկրորդ նախագահը հեռացող նախագահ էր, իր վերջին շրջանի ավարտն էր, բայց մոբիլիզացրեց ամեն։ Բայց նա ոչ միայն մոբիլիզացրեց, այլև չեղած տեղից, ոչ մի տեղից ստեղծեց քաղաքական ուժ, որը այսօր էական դերակատար է մեր քաղաքական կյանքում։ Այդ մոբիլիզացիան ունենալով այդ ռեսուրսները, հնարավորությունները, ով է ասել, որ չլինելու նաև հիմա։ Այնպես որ սրանք, ես կարծում եմ, ճիշտ արգումենտներ չեն։ Տեսեք, նույնիսկ ընդունելով, որ եթե փոխեցինք խորհրդարանական համակարգի իշխանությունը, ապա կենտրոնացրեցինք և համակարգը սկսեց աշխատել, նույնիսկ ես չեմ կարող բացառել, որ ավանդույթի ուժով, հարաբերությունների ուժով, ստվերային մեր այս հարաբերությունները, որ կան, այսօրվա իշխանության ներկայացուները ինչ-որ մի ժամանակ կշարունակեն էլի թեկուս ստվերային ղեկավարել։ Բայց դա այլևս կլինի համակարգի, այս առկա համակարգի վերջը, և մի քանի տարի հետո արդեն համակարգը կսկսի արժեք գործել, որտեղ իսկապես քաղաքական ուժեր կառաջանան, կձևավորվեն, ժողովրդավարացվեն, որտեղ իսկապես կապակենտրոնանա իշխանությունը և որոշումները կընդունվեն շատ ավելի թափանցիկ, պարզ, հասկանալի քաղաքական ճանապարհներով։ Մեր համոզումը սրանով է։ Եվ այստեղ մենք կրկնում եմ, մի նպատակ ունենք, մենք համոզված ենք, որ խորհրդարանական, այս ճիշտ խորհրդարանական համակարգի պարագայում այս երկիրը կշնչի, այս երկիրը կունենա այլ ընտրանքներ, այս երկիրը կարողանա կայացնել թափանցիկ ճիշտ որոշումներ և զարգանալու և ինքնիշխանությունը պահելու շատ ավելի մեծ հնարավորություն։ Իսկ որն է սխալ խորհրդարանական համակարգ ասացիք։ Գիտեք, տարբերակներ կան, օրինակ սխալներից մեկը պահել այսօրվա ընտրական համակարգը։ Մենք համոզված ենք, որ նույն սահմանադրության մեջ պետք է նաև ընտրական համակարգի վերաբերյալ դրույթներ լինեն։ Դուք գիտեք այսօրվա 41 մեծամասնական տարածք տեղերը, տեսեք այս 41-ը հետաքրքիր է, 41 մեծամասնական պատգամավորներից 97.5%-ը կամ մի քիչ ավելի նույնիսկ ընտրվել են մոտ 7% կարծեմ Բարգավաճ Հայաստանից, 32-33% հանրապետական կուսակցությունից, այսինքն այն քաղաքական ուժերից, որոնք ունեցել են վարչական ռեսուրսներ և ունեցել են մեծ փողեր։
Եվ այս ռեսուրսը ունենալով այսօր իշխանությունը, եթե միայն հանրապետականն են վերապահելու է սա, նա բնականաբար ընդդիմությունը միասին 70% էլ հավաքի, դարձել ազգային ժողովում լինում է փոքրամասնություն։ Սխալ է, երբ որ կա գաղափար մի ժամանակ, գոնե առաջում կարծես հիմա արդեն չկա այդ գաղափարը, որ այնպիսի մի համակարգ ստեղծենք, քանի որ սա պարլամենտական համակարգ է, կարող են ճգնաժամեր առաջանալ, հնարավոր չլինի մեծամասնություն ունենալ, բանակցությունները փակուղի մտնեն, ասենք, այնպիսի մի մեխանիզմ գտնենք, որ միշտ արհեստականորեն մեծամասնություն լինի խորհրդարանում, դա ինձ համար բնական է, բացարձակապես անթույլատրելի է։ Օրինակ, մյուսը, պիտի լինեն այնպիսի ուղղություններ, ոլորտներ, որտեղ առանց պարլամենտի, ասենք 3/5-րդի քվեարկությամբ հնարավոր չլինի որոշում ընդունել, առանց, այսինքն, ընդդիմության ձայների։ Այսօր դուք դրան կողմ եք, այսինքն։ Այո, եթե դուք մաներ որտեղ որ ստիպված կլինի իշխանությունը գնալ փողզիչման, տեսեք, հիմա ինչպես է, մարդու իրավունքների պաշտպանը ազգային ժողովում ընտրվում է 3/5-րդով։ Եթե ընդդիմությունը չմասնակցի այդ քվեարկությանը, երբեք դա չի կայանա։ Մենք օրինակ կողմ ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը կամ անդամները նույն կարգով ընտրվեն ազգային ժողովի կողմից։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդհանրապես ընտրական համակարգը առանձնացվի իշխանությունից, դառնա ինքնուրույն և լծակների տիրապետող մարմին և պատասխանատվություն ունենա իր վրա։ Ընդդիմության, իշխանության ընդդիմություն, երբ որ ասում ենք մենք միասնական համակարգ պիտի լինի, որտեղ ընդդիմությունը պիտի ունենա լիարժեք վերահսկողական լծակներ։ Մենք ինչ ասում ենք, այստեղ որևէ տեղ դու դաշնակցության անունը չեք տեսնի, որ դաշնակցությունը սա ուզում է իր համար։ Մենք առաջարկում ենք համակարգ, որը ցանկացած իշխանության պարագայում կգործի, ցանկացած ընդդիմության պարագայում կգործի, որտեղ բնականն այն է, որ պետք է ընդդիմությունը փոխարինի իշխանությունը, իշխանությունը գա նրա տեղը և այսպես պարբերաբար։ Այսինքն դուք կարծում եք, որ սահմանության մեջ պետք է գրվի, թե ինչպիսին պետք է լինի ընտրական համակարգը, որտեղ գրված է 131 ընտրվում են և վերջ։ Ես կարծում եմ, որ արդեն նույնիսկ աշխատանքային խումբը իրավաբաններից կազմված, սահմանադրագետներից կազմված, ինքը արդեն եկել է այդպիսի եզրակացության, որ սահմանադրության մեջ հիմնարար որոշ դրույթներ պետք է ներառվեն։ Եվ բազմաթիվ երկրների սահմանադրություններում սա կա, ոչ բոլոր մանրամասներով, բայց մեր պատկերացածը նաև հետևյալն է. Ունենալով այս հիմնարար դրույթները մեր պատկերացած ուղղությունը սահմանադրության մեջ, մինչև հանրաքվեն, մենք ունենանք նաև որոշ հարցերի լուծման պատրաստակամություն և համաձայնություն քաղաքական ուժերի միջև։ Համաձայն եմ, հնարավոր է մեծամասնականի մասին չգրվի սահմանադրության մեջ, բայց դա պետք է փոխվի ակնհայտորեն։ Մենք տեղյակ եք երևի արդեն, որ մենք ունենք մեր առաջարկությունների հիմնար առաջարկությունների փաթեթը, որի վրա դեռ աշխատում ենք, որը մենք դնելու ենք հանրության և իշխանության քննարկմանը։ Սրանք քարի վրա գրած վերջնական բաներ չեն, ցանկացած մենք ունենք մեր առավելագույն պատկերացումները և ունենք այն շեմը, որից ներքև մենք չենք իջնելու, չենք նահանջելու, չենք սակարկելու։ Այդ շեմից վերև հնարավոր է բանակցել, լուծումներ, տարբերակներ գտնել, օրինակ տեսեք, նույն մեծամասնականի պարագայում։ Հիշում եք, ժամանակին մեծամասնականը, եթե չեմ սխալվում, 75 տեղ էր, շատ ավելի փոքր էր համամասնականը, հետո դարձավ 56, հետո դարձավ 41, այսինքն ամեն մի ընտրությունից առաջ իշխանությունը գնում էր զիջման, նվազեցնում էր մեծամասնականը, վերջին 2-3 ընտրություններում այս նվազեցումը չի եղել, կարող է իշխանությունը պնդել, որ ոչ թե ամբողջը վերացնենք, այլ ասենք, թե ունենք 20 տեղ, կարելի է բանակցել, կարելի է բանակցել, ավելի կնվազի իշխանության վերատրման հնարավորությունը, կնվազի, կարող է լինել առաջարկ, որ այս մեծամասնականներն էլ ոչ թե ընտրվեն մի թաղամասից, մի ընտրատարածքից, որտեղ գիտենք ինչպես են ընտրվում, այս սրանք էլ լինեն համապետական ընտրություններ, աշխարհը այդ փորձն էլ ունի, որևէ գործարար, եթե կհամարձակվի դնել իր թեկնությունը ամբողջ հանրապետությունով մեկ քվեարկվել, սա էլ դժվարեցնում է իրենց գործը, նվազեցնում է, նվազեցնում է։ Այսինքն այստեղ մենք ունենք բազմաթիվ հարցեր, բազմաթիվ խնդիրներ, որոնք քննարկման փուլում են։ Եվ մեզ համար անհասկանալի է, մենք ինչ էիք ասում մեր գործընկերներին։ Ասում ենք, դուք խորհրդարանականի կողմնակից եք, գոնե երկուսը։ Եկեք, մենք միասին մշակենք այդ փաթեթը, երեքով համաձայնացնենք այդ փաթեթը, որ իսկապես իշխանության վերարտադրմանը նվազեցնող է, և ասենք, մեր պահանջները սրանք են։ Եթե անում ենք համատարական բարեփոխումներ, ուրեմն այս հարցերը պետք է ընդգրկված լինեն։ Շատ ավելի դժվար կլներ այդ ժամանակ իշխանության վիճակը, չէ՞։ Չէր համաձայնվի իշխանությունը մեր համաձայնեցած տարբերակին, կասենք, ուրեմն մենք դեմ ենք, ուրեմն սա մեզ լավ տեղ չի տանելու։
Baiți, sau cum e gurt în general, gune aș arajăm, ies, dar vă stau ce am vorbit ce vei spune că mâna. Baiți, mai curiș, anangăstui suni, ies, unem, te sec. Dar și pe câte n-am făcut țin ca varte țin. Dăm hose țin, hanrava cum, sau mâna druițana. Inșnele ne lu, ai sparagaim, iar iachi, ca am venit și puțin în asum, jur, tipa hanja. Hai taraluien, ișcana pohuțun, henți ma, hima, hima, gnaluien anelu, ce ghidem, raport sau unen, ghev, ai tujeri, haraberi sunnerea, mute sunneri, datelov, furăș ca scas nerunem, ghev, da ure tanru, da el har parci, ai spara da im, e chiar să spun nerunem. Dar când hima, hima, e cohnachis că ne. E să spun vor ca scas nerunem, vor neman ca nică gna. Inci în după angeluien, care au rezan rajele tonă, dar cel ca scas nerunem, vor ujera, ai să-l patrași ce neman oamenii. Ես վախենում եմ, որ նաև ինքենք իրենց արդարացնելու և իրենց ինչ-որ մի հաղթանակ ցույց տալու համար, այս ուժերը հանկարծ կարող է գնան մի պահանջի, սահմանադրական բարեփոխումներ չպետք է լինեն, դուք չպիտի անեք. Իշխանությունը շատ կուրախանա, չէ՞։ Իշխանությունը շատ բացառված չի, որ կուրախանա, արդեն իսկ հայտարարել է Հանրապետության նախագահը, սրտով շատ չի, կասի լավ չեմ անում, կզի չի, և մենք ունենանք նույն համակարգը, շատ ավելի վերարտադրվող հավանականությամբ, եւ մենք ունենանք նույն երկիրը այս տնտեսական վիճակով, այս ինքնային հարաբերություններով, այս դժվարություններով, եւ այնինչ որ մենք ճիշտ ենք համարում, որքան էլ մեզ քննադատեն, որ համոզումով ենք ասում, դա կհետաձգվի, եւ չկա որևէ երաշխիք, որ անձի փոխվելով կգա մեկ ուրիշ անձ եւ կանի արդեն այդ համապարփակ նախընտրելի անհրաժեշտ բարեփոխումները։ Դուք ասացիք դաշնակցության անունը ոչ մի տեղ չկա, բայց դեռևս 95 թվականից եւ ավելի շուտ նույնիսկ 90-ականներից սկզբից ասվում էր, որ դաշնակցությունը կողմնակից է խորհրդարանական համակարգին, որով այդավ այնտեղ չկան վառ արտահայտված լիդերներ եւ խարիզմատիկ մարդիկ։ Լսել եք այդպիսի բան, թե չէ։ Այդպիսի մեկնաբանություն այսօր էլ են ընչում։ Մենք վերջերս երբ որ խոսում ենք այն մասին, որ ինչ է նշանակում հիմա չէ, դուք ինչ առաջարկում եք, որ մենք գանք, մի քիչ էլ մենք նախագահ լինենք, հետո անենք, սա է նպատակը։ Մենք էլ փորձում ենք հակադրվել, թե դուք էլ չեք ուզում նախագահականը, որովհետև չունեք համապատասխան տեխնոզում։ Գիտեք, անձի խնդիրը չնորից եմ գրկնում։ Այո, դաշնակցություն երբեք անձակենտրոն, մեր առավելությունը դա է, վերցնենք այս հրակուսակցությունը, հազար անգամ խոսել ենք, հանիր առաջին դեմքին, դա ոչինչ չի մնա, մի տարի պետք ուսակցությունը գոյություն չի ունենա, փառքաս ուսակցությունը այդպեսին չէ, բայց մեր փորձառությունը գալիս է դեռևս առաջին հանրապետության տարիներից, այդ թողուբուհի մեջ, երբ որ աշխարհը գնում էր խորհրդարանական համակարգեր, ժամանակ ժամանակից համակարգ էր ընտրվում, այսօր մեզ համեմատելի երկրների բացարձակ մեծ մասը և ճիշտ ուղղությամբ գնացող երկրների մեծ մասը այդ համակարգն են որտեբրել, որտեղ իսկապես անձը չի որոշում, որտեղ համակարգերն են որոշում, մենք չենք ուզում գնալ ասիական կամ միջինասիական երկրների ճանապարհով կամ Ադրբեջանի ճանապարհով, չէ՞, կարծեմ չենք ուզում մենք գնալ, որ մենք այնտեղ դինստի եւ որոշի ամեն ինչ, մենք ուզում ենք գոնե մեր մշակույթով, մեր քաղաքակրթությամբ մենք եվրոպական պատկերացումներ ունենք, մենտալիտետ ունենք, սովորություններ ունենք, այս հարցերը հիմնական հարցեր են, ցավոք այս հարցերը տեղափոխում են զուտ հակադրությունների, թշնամանքի, անձերի դաշտ։ Մենք այսօր լրջագույն խնդիր ունենք պետության բովանդակությունը քննարկելու։ Ի վերջո պետությունը միայն ձև չէ, միայն ինստիտուտներ չեն, նախագահ, սահմանադրություն, դրոշ, զինանշան չէ, պետությունը պետք է բովանդակությունն ունենա, որ այդ ժողովրդին հարազատ է գալիս իր խորքերից, իր մշակույթից, իր քաղաքակրթությունից։ Այս հարցերը մենք այսօր պետք է քննարկենք, որպեսզի այնպիսի մեխանիզմներ դնենք, որ սա համապատասխանի մեր ժողովրդի էությանը։ Այս հարցերը թողած մենք բոլորովին կարծում եմ երկրորդական հարցեր ենք նա։ Իսկ ժողովրդի տրամադրություններին համապատասխանում է խորհրդարանական համակարգը, ժողովրդը թակավոր է ուզում, որ իրան լավ կնայի, փող կբաժանի։ Ես արդեն այս մասին այս մարտին արդեն իհարկե ասացի, առաջնորդվել պայմանական ազատից երբեք ինձ թույլ չեմ տվել խոսել ժողովրդի անունից, որ ժողովրդը շատ բազմաշերտ է, միշտ եմ ասել եմ սա, բայց առաջնորդվել այս ռոպեական տրամադրություններով եւ ասել ժողովուրդն է այսպես ուզում, ոչ, յուրաքանչյուր ժողովրդի քաղաքական, ռազմական, տնտեսական, հոգեոր, մշակութային, էլիտայի խնդիրն է ինքը ձևավորել այդ արժեքները, այդ համակարգերը եւ առաջնորդել եւ բարձրացնել ժողովրդին, ոչ թե դուրս տալ եւ թաքնվել ժողովրդի, ժողովուրդ հասկացության հետեւ։
Mi banele asvum, ca artagaht, ca corupția, ca întesacan și ața în revicea chevalin. Mite sa amadragam pe pocțiunere ca o în da uhel. Căci oraș costume în gheț, mă simt până când apar sa amadragam pe pocțiunere în knin, balasan cen, vor mai coru mai bolor harserii, nu sunt am. Vezi, mi-l hoin hamozbam, sa amadruițună, sa amadragam ciști bare pocumnere în himknen, որոնք քայլ առ քայլ բացելու են երկիրը, շնչելու հնարավորություն են տալու, կա նաև հուսակության և պետականության նույնականացում այսօր, բացառելու են այդ նույնականացումները, որոշումները լինելու են շատ ավելի թափանցիկ և կոլեգիալ, և դա դուռ է բացելու և տնտեսական զարգացման համար, և մարդկանց ապագա տեսնելու հույս նշմարելու համար, և սա տարիներ հետո իր արդյունքները տալու է։ Այս համակարգը լուծում է այդ խնդիրները, չի լուծում ընդհակառակը, խորացնում է այդ խնդիրները, և իբրև ընդդիմություն ունենք շարունակելու ենք այդ ամենի դեպ պայքարել բնականաբար։ Եվ վերջին բանը, որը բերվում է խորհրդանական համակարգի դեմ, դա այսպես անվտանգության հետ կապված է, որ մենք պատերազմի մեջ ենք, պետք է գլխավոր հրամանատար, որը օպերատիվ ձևով խնդիրներ լուծի և ոչ թե 131 հոգի նստեն և քննարկեն։ Գիտեք, նախ ասեմ, որ այս պարագայում նաև 131-ի էությունը, բովանդակությունը հիմնովին կփոխվի, գոնե մեծ մասով կփոխվի, համոզված եմ, որ քաղաքական կդառնա խորհրդարանը։ Բայց այդ ասելը ի վերջո պետք է հիմնվի նաև օրինակների վրա։ Աշխարհ ունի բազմաթիվ երկրներ, որոնք մեզանից ավելի սուր վիճակներում են, տասնամյակներ շարունակ նույն վիճակում են, և խորհրդարանական համակարգով շատ էլ արդյունավետ կառավարում են և որևէ բան չեն զիջում։ Սա թույլ և թույլ արգումենտ է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ազգային ժողովի հոյի նախամբակցության անդամ Աղվան Վարդանյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսնում։